Շատ հաճախ մենք չենք նկատում աղետները, մինչև դրանք չեն մոտենում։ Մեր շատ սիրելի մատնաքաշը ոչնչացման եզրին է։ Բազմաթիվ հայ խանութներում սկսել են հայտնվել օտարածին հացեր, բատոններ, պիտաներ եւ ամենասարսափելին՝ ֆրանսիական բագետը։ Այս ոչ հայեցի հացաբուլկեղենը սպառնում է երկրի երեսից վերացնել մեր սիրելի մատնաքաշը։ Արդեն այս տարի մատնաքաշի արտադրությունը նվազել է 7%-ով եւ միտումը հուսադրող չէ։ Ում է ձեռնտու մեզանից խլել մատնաքաշը, հայոց ինքնության հենակետերից մեկը։ Պատասխանը մենք չգիտենք, մենք միայն գիտենք, որ գործելու ժամանակն է։ Հենց այսօր կամքի ուժ գտեք ու ասացեք ոչ հայ մարդուն ոչ հարիր հացատեսակներին։ Միայն ձեր անկոտրուն ոչը կարող է փրկել մատնաքաշը։ Եթե այսօր կորցնենք մատնաքաշը, ապա վաղը հերթը լավաշինն է։ Ամեն անգամ, երբ դուք ուտում եք ոչ հայեցի հացեր, թուրքը նայում ուրախանում է։